Էկոս, իմ առաջին թերևս ամենասպասված ձայնասկավառակը։ Ինչու էկոս, քանի որ թարգմանաբար նշանակում է արձագանքներ, եւ ինչու արձագանքներ, քանի որ ձայնասկավառակում զետեղված են հին հայկական գեղեցիկ գործեր, որոնք ես համարում եմ մեր անցյալի արձագանքներն այսօր։ Ելատանից թափքելացի լանկով սարգի երեթը սպացի գուլոնտուն չերն ստալացի վայլե գուլո yaman գուլո 2015 թվականին իմ ակումբային համերգների ժամանակ ինձ բախտ վիճակվեց հանդիպելու եւ ծանոթանալու Pomegranate Music-ի տնօրեն հիմնադիր Ռաֆի Մենեշյանի հետ, ում կողմից առաջարկ ստացա ձայնագրել իմ առաջին ձայնասկավառակը, որի համար ես ճիշտ ասած այդ բանին չէի հավատում, հետո շատ ուրախացա այդ առիթով։ Դրական պատասխան ստանալուց հետո Ռաֆին հետաքրքրվեց, թե ինչ երգերի հիման վրա պետք է ձայնագրենք ձայնասկավառակը, եւ ես միանշանակ ասացի, որ հայկական ժողովրդական երգերի հիման վրա։ Երևի թե Ռաֆին ակնկալում էր, թե ես նրան կասեմ իսպանական երգերի հիման վրա, քանի որ այդ ժամանակ մեծ մասամբ նվագում էինք իսպանական երաժշտություն ակումբներում, բայց իմ պատասխանը միանշանակ հայկականն էր, քանի որ ունեմ դրա համար պատճառներ։ Լուսնյա գիշեր բոլորովին քուն չունեմ Լուսնյա գիշեր բոլորովին քուն չունեմ Հայ ժողովրդական երգերին անդրադառնալու հիմնական պատճառը այն էր, քանի որ ունենք շատ արժեքավոր գործեր եւ հնարավորություն ընձեռնվեց այն մատուցել նոր գործիքավորմամբ եւ դրանց տալ ինչ-որ նոր կյանք, նոր արժեքներ։ Մի խոսքով պայմանագիրը կնքվեց եւ աշխատանքները սկսվեցին։ Մինչ այդ արդեն ձայնագրվել էին Սարերի հովին մեռնեմ եւ Լուսնյա գիշեր երգերը իմ ընկերներից Բարսելոնա բնակ նորվեգացի Հովարդ Էնստադի հետ միասին, ում հետ երկար համագործակցել ենք Բարսելոնայում, եւ Ռաֆին այդ երգերը լսելով հավանություն տվեց եւ ինձ առաջարկեց Հովարդի մասնակցությունը ձայնասկավառակում, որը իմ համար շատ անսպասելի եւ շատ ուրախալի էր, քանի որ Հովարդի հետ երբ մենք աշխատում ենք միասին, չգիտեմ ինչ է ստացվում, պարզապես մուսան, այսպես ասած, գալիս է մտնում է մեր մեջ եւ շատ հեշտ է նրա հետ գործիքավորել եւ երգեր ստեղծել։ Ես շատ ուրախացա նրա մասնակցության համար։ Ձայնասկավառակում իրենց մեծ ներդրումն են ունեցել իմ ընկերներից Հարությունը Չքոլյան, Արսենը Պետրոսյան, Միքայելը Ոսկանյան, ովքեր իրենց մասնակցությամբ, եթե լսեք, կտեսնեք, որ շատ են գեղեցկացրել ձայնասկավառակը։ Ընկերներիցս բացի ձայնասկավառակում իր ներդրումն է ունեցել նաև աշխարհահռչակ ու դահար Արադինջանը, որի հետ համագործակցությունը ինձ համար իսկապես մեծ պատիվ էր։ Ճիշտ ասած կուզեի անդրադառնալ գործիքավորումներին, քանի որ երևի ովքեր լսել են ձայնասկավառակը կնկատեն, որ մի քիչ ժողովրդական ոճից դուրս ինչ որ գործիքավորումներ են ստացվել։ Ասեմ այսպես, որ չի եղել ինչ որ մեկով գործիքավորի երգը։ Այնտեղ մասնակցել են բոլոր մարդիկ, բոլոր իմ ընկերները, կուզեմ նշել նաև Գարեգինին Արաքելյան, ով իր մեծ ներդրումն է ունեցել գործիքավորումների ժամանակ։ Այսպես ասած, չի եղել ինչ որ մեկը, որ ինչ որ հիմք գծի, ասի այսպես պետք է նվագվի։ Լինում էր հիմքը երաժշտության երգը եւ գնում ենք ստուդիա, հենց այդ ժամանակ օրինակ Հարութ, հիմա ինչ ես անում։ Այսպես սիրուն է, այսպես անցնում ենք առաջ, այդ իմ կարծիքով դրա հիման վրա երաժշտությունը ավելի անկեղծ է ստացվել ու ավելի սրտով։ Ինչպես նկատեցիք, ես չթվարկեցի գիտարահար եւ հարվածային գործիքներ նվագող ոչ մեկի, քանի որ դրանք ես եմ նվագել, ինչպես կարողացել եմ, եւ ինչ որ տեղեր դրդո երգի մեջ եւ նարենարե երգի մեջ անհամեստաբար դուդուկնել եմ ես նվագել, որի համար կներես հարուտ չեմ։ Եվ չգիտեմ, ձեր դատին հանձնելով դուք կասեք լավ է ստացվել թե վատ։ Երգերի ընտրությունը իմ համար կարելի ասել համ հեշտ էր, համ էլ շատ բարդ, քանի որ մենք առնչվում ենք հայկական մշակույթի հետ, որտեղ կան անսահման երգեր, անսահման գեղեցիկ երգեր։ Հեշտ էր այն առումով ինձ համար, քանի որ սա իմ առաջի ձայնասկավառակն է եւ ես ունեի ընտրված շատ սիրելի երգեր, որոնք ամբողջ սրտով փորձել եմ մատուցել ձեզ։ Էկոս ձայնասկավառակի բուն նպատակն է հայկական մշակույթի տարածումը։ Շատ կուզենամ, որ դրսում այլազգիները ինչ որ երգ լսելուց տարբերեն հայկականը մնացածից։